Այսօր բոլորիս ուշադրությունը համակ սևեռված է Արցախին, Արցախի սահմաններին եւ յուրաքանչյուր պահ մենք սպասում ենք լավ լուրերի, մենք լսում ենք մեր զինվորների, մեր բանակի ամուր կուռ, խիզախ ոգու արարմունքը, բայց պատերազմը պատերազմ է եւ պատմականորեն մեր ժողովուրդը իրեն միշտ պաշտպանել է, պատերազմել է, խիզախել է եւ այսօր մենք տեսնում ենք մեր բանակը հենց այդ ոգով կռած, կոփած եւ բոլորիս թեև է տալիս հենց դա։ Այսօր բոլորի կարիք ունի Արցախը, այդ պատերազմը համահայկական է, այդ պատերազմը բոլորինն է, այնպես որ տղեք, հայրենիքը ձեր կարիքն ունի։